Մայիսի 16-ին ու 17-ին ԵՊՀ-ին առընթեր Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոցում կայացավ Կորիզ-Տելսել ֆիզմաթ համահանրապետական մաթեմատիկական մրցույթի կիսաեզրափակիչ փուլը։ Այս տարվա մրցույթն աչքի ընկավ աննախադեպ մասշտաբով, ընդգրկելով ավելի քան 15 հազար աշակերտ, ինչպես Երևանից, այնպես էլ Հայաստանի բոլոր 10 մարզերից։ Առաջին երկու առցանց փուլերի արդյունքում կիսաեզրափակիչ փուլ անցավ շուրջ 800 լավագույն աշակերտ։ Իր ինտենսիվությամբ աչքի ընկած կիսաեզրափակիչ փուլն իրականացվեց առկա տարբերակով։ Անցյալ տարվանից Կորիզի ընթերցանության իմ Ալենը ընթերցանության մրցույթին, այդտեղից հետևելով տեսանք, որ այս տարի էլ ունենք հնարավորություն մաթեմատիկական մրցույթի ու կարող են նաև մասնակցել երկրորդ դասարանցիները, որի համար շատ անկեղծ ուրախացա, որ կարող է նաև իմ բալիկը փորձել իր ուժերը։ Բավականին օգնում է և իրոք բավականին խրախուսում է։ Ձգտում են ավելիին, սենց ասեմ, առաջի փուլի օնլայն փուլին, որ մասնակցեցինք, մի երկու միավոր ցածր էր հավաքել, երկրորդ օնլայնին աշխատեց, որ գոնե իր 30-ը պիտի հավաքեր, այսինքն այդ ձգտումը իրենց մեջ առաջացնում է։ Միշտ էլ մրցույթների մասնակցելը կամ օլիմպիադաներին շատ օգնում է հասկանալու ուժերը ու նոր փորձ ձեռք բերելու։ Մասնակիցները պայքարում էին մայիսի 30-ին կայանալիք եզրափակիչ փուլ անցնելու համար, որը նախատեսված է յուրաքանչյուր տարիքային խմբից միայն լավագույն 10 աշակերտների համար։ Կորիզ կրթական ծրագրի հիմնադիր Սուրեն Ալոյանը նշում է, որ այս տարվա արդյունքներն արդեն խոսում են նախաձեռնության ազդեցության մասին։ Իսկ Տելսել ընկերության գլխավոր տնօրեն Արտյոմ Ղազարյանն ընդգծում է, որ նման նախաձեռնությունները կարևոր ներդրում են երկրի զարգացման համար։ Ֆիզմաթ դպրոցի տնօրեն Արման Սարգսյանն իր հերթին նշում է, որ մրցույթը հնարավորություն է տալիս բացահայտել ամենատաղանդավոր աշակերտներին ամբողջ երկրից։ Առօրյայում որ մաթեմատիկա տենց շատ ա օգնում, հետագայում էլ մեր կյանքի ընթացքում կօգնի ինձ։ Անկախ արդյունքներից, անկախ էլի այս տարվա արդյունքներից իմ տղան էլի, ես կարծում եմ, որ ինքն էլ դեմ չլինի, որ միանշանակ պետք է մասնակցել ու փորձել ուժեր։ Սա ինձ համար մեծ փորձ էր։ Շատ շնորհակալ եմ, որ կա այս մրցույթը։ Ամենակարևոր երկրի հիմքն մեր հանրապետության հիմքը կրթությունն է։ Կազմակերպիչների համոզմամբ, Կորիզ Թելսել Ֆիզմաթ մաթեմատիկական մրցույթը ոչ միայն գնահատում է աշակերտների գիտելիքները, այլև ձևավորում է նոր ժամանակակից մտածողություն, որտեղ մաթեմատիկան դառնում է ապագայի հաջողության լեզու։